Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարան Հայաստանի նախկին գլխավոր դատախազ, Հայաստանի քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանից եւ նրան փող կապակցված անձանցից հոգուտ Հայաստանի բռնագանձել 29 անշարժ գույք, 8 իրավաբանական անձանց մասնակցություն, 2,551,100,000 դրամ։ Հոկտեմբերի 6-ին Պաշտպանության նախարարության Վարդենիսի ռազմական ոստիկանության բաժնից ստացվել է առերևույթ հանցագործության մասին պատշաճ հաղորդումն այն մասին, որ նույն օրը ժամը 10-ի սահմաններում Պաշտպանության նախարարության Էնզորամասի հրետանային դիվիզիոնի կրակային դիրքերից մոտ 30 մետր հեռավորության վրա հայտնաբերվել է նույն դիվիզիոնի զինծառայող Վահե Բագրատի Հարությունյանի դին՝ գլխի շրջանում հրազենային մարմնական վնասվածքով։ Հարուցվել է քրեական գործ, նախաձեռնվել քրեական վարույթ, ձևավորվել է քնչական խումբ։ Շամշան կոմիտե հոգություններով հոկտեմբերի 2-ին ժամը 14:40-ի սահմաններում Երևանի քանաքեր Զեյթունի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Թբիլիսյան Խճուհու 3/14 հասցեում քոլեջի երեխաները իրար ծեծի են ենթարկում, ոստիկաններն ու պարեկները նշված հասցեից զարզենք գրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել ու ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին են տեղափոխել թիվ 1 տարածաշրջանային քոլեջի ուսանողներ, Երևանի բնակիչ 16-ամյա մի պատանու և Կոտայքի մարզի բնակիչ 16-ամյա մի պատանու։ Նրանցից մեկի մոտ խուզարկությամբ հայտնաբերվել է ալովի դանակ, մյուսի մոտ անձնական խուզարկությամբ հայտնաբերվել դանակ։ Հոկտեմբերի 2-ին ժամը 9:50-ի սահմաններում ոստիկանության Արտաշատի բաժնում հաղորդում է ստացվել, որ Արտաշատի Մարքսի փողոցի 7 շենքի մոտ շտապ օպերատիվ խումբ ուղարկել։ Տեղում պարզվել է, որ նույն օրը ժամը 9-ի սահմաններում Արտաշատ քաղաքի Մարքսի փողոցի 7 շենքի մոտակայքում Երևանի բնակիչ 24-ամյա Հակոբը վարելով Mercedes Magnis-ի ավտոմեքենա իր ուղևորների Երևանի բնակիչներ 15-ամյա Ռոմիկի, 18-ամյա Էրիկի, 22-ամյա Ալեքսանի հետ, իսկ Երևանի բնակիչ 24-ամյա Հակոբը վարելով Mercedes Magnis-ի ավտոմեքենա իր ուղևորներ Երևանի բնակիչ 23-ամյա Բագրատի և եւս 2 հոգու հետ նշված հասցեում վերջիններս իջնելով ավտոմեքենաներից առանց որևէ պատճառ նշելու ձեռքերով ու ոտքերով հարվածներ են հասցրել Արատի մարզի բնակիչ 25-ամյա Արտուրի մարմնի տարբեր մասերին պատճառելով մարմնական վնասվածքներ։ Հակոբին իր կողմից վարած Մերսեդեսով եւ վերջինիս ուղևորներ Ալեքսանին, Էրիկին եւ Ռոմիկին Արտաշատ քաղաքի օգոստոսի 23 փողոցում հայտնաբերել են ձերբակալել ու տեղափոխել բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ Հակոբին նրա կողմից վարած Mercedes Magnis-ի ավտոմեքենան և եւս 2-ի տվյալները պարզելու վերջիններիս հայտնաբերելու ուղղությամբ։ Հոկտեմբերի 3-ին ոստիկանության Լոռու մարզի օպերատիվ կառավարման կենտրոնն էր զանգահարել Երևանի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ ու հայտնել, որ գումար է փոխանցել հոր բանկային հաշվին, սակայն անհայտ հանգամանքներում այն պարբերաբար ելքագրվել է։ Ոստիկանները պարզել են, որ հոկտեմբերի 3-ի գիշերը ժամը 1:49-ի սահմաններում անհայտ անձը Մեծ Այրում բնակավայրի բնակիչ 56-ամյա տղամարդու քարտից հափշտակել է ողջ գումարը։ Պարզվել է, որ գումարը քարտից հափշտակել է հարևանը և մաս-մաս փոխանցել իր բուկմեքերական խաղային հաշվին։ Երևանի բնակիչ 33-ամյա երիտասարդը բացատրական աշխատանքի արդյունքում հոկտեմբերի 7-ին ներկայացել է ոստիկանություն ու խոստովանել արարքը։ Հայտնել է նաև, որ հափշտակած գումարը տանուլ է տվել։ Հոկտեմբերի 4-ին ոստիկանության Լոռու մարզային վարչությունում եւ ոստիկանության Գուգարքի բաժնի քրեական հետախուզական բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ մի քաղաքացի Դարպաս գյուղի Խաչի թաղ կոչվող տարածքում թմրանյութ է տեղադրում։ Նույն օրը ժամը 15:30-ին իրավապանները իրականացնում են հատուկ օպերացիա, որի արդյունքում Կոտրած եկեղեցի կոչվող թաղամասում օպերատիվ տվյալներով ստացված կասկածելի Honda Magnis-ի ավտոմեքենան նկատում են, թե ինչպես է դրա վարորդը փորձում թմրամիջոց տեղադրել նշված վայրում։ Նա նկատելով ոստիկանության ծառայողներին ավտոմեքենայի պատուհանի դուրս են այդում փաթեթները։ Տեղում ոստիկաններն ու պարեկները վնասազերծում են նրան, դրսում հայտնաբերվում են կասկածելի 6 հատ փաթեթ, իսկ ավտոմեքենայի սրահում կանաչ և շականակագույն մի քանի փաթեթներ։ Նրան և կասկածյալին տեղափոխել են բաժին։ Անձնական խուզարկությամբ Տաբատի գրպանում հայտնաբերել են iPhone տեսակի բջային հեռախոս, իսկ նրա հետ եղած կնոջ մոտ ու ինքնությունը նախաքննության շահերից ելնելով չեն հայտնում, ինչպես հայտնաբերվում է iPhone տեսակի հեռախոս և արդեն փաստերի ճնշման տակ վերջիններս հայտարարում են, որ հիշալ փաթեթները տարբեր տեսակի թմրամիջոցներ են։ Նրանցից մեկն էլ հայտնում որ ձեռք է բերել 1 օր առաջ Գյումրիի տեքստիլ թաղամասի բնակչից։ Հոկտեմբերի 6-ին ոստիկանության Գուգարքի բաժնի հատուկ պահպանվող տարածք տեղափոխված անձի կողմից վարած Honda Magnis-ի ավտոմեքենայի խուզարկության ժամանակ էլ վարորդի նստատեղի դիմացի հատվածից ներկայացվել է մեկ հատ կանաչ ինքնակպչուն ժապավենով փաթաթած փաթեթ, իսկ փոխանցման տուփի բռնակի մոտ հայտնաբերել են նմանատիպ մեկ փաթեթ, ուղևորի նստատեղում եղել է 18 հատ սպիտակ և 3 հատ կապույտ ինքնակպչուն ժապավեններով փաթաթված փաթեթներ։ Ընդհանուր թվով հայտնաբերվել են 23 փաթեթներ, որոնց մեջ առկա են եղել թմրամիջոցներ։
Հոկտեմբերի 8-ին ժամը 2:45-ի սահմաններում Արարատի մարզային վարչությունում եւ ոստիկանության Արարատի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արարատի մարզի գյուղերից մեկում տղամարդ ինքնասպանություն է գործել։ Գյուղի սեփական տամբակում հայտնաբերել են նույն տամբնակից 36-ամյա Աշոտի Դին։ Ըստ նախնական տեղեկությունների, նրան ծառից կախված հայտնաբերել է մայրը, ով պոլիէթիլենային պարանը կտրել է եւ դինի չցրել։ Շամշենկոմի տեղեկություններով հոկտեմբերի 3-ին ժամը 21:10-ի սահմաններում Դիլիջանի բաժին են զանգահարել Դիլիջան բժշկական կենտրոնից ու հայտնել, որ Թբիլիսյան 63 հասցեում վերամբարձ կրունկով աշխատելից էլեկտրահարվելու հետևանքով էլեկտրահարություն ախտորոշման շտապօգնության խումբն իրենց մոտ բուժօգնության է տեղափոխել Տավուշի մարզի բնակիչ 18-ամյա Գորին։ Արդեն հիվանդանոցում տուժող Գորը հայտնում է, որ նույն օրը ժամը 20:30-ի սահմաններում ինքը գտնվել է Դիլիջան համայնքի Թբիլիսյան խճուղով 63 հասցեում գործող իր քերրում Տավուշի մարզի բնակիչ 43-ամյա Սամվելին պատկանող անհաձեռներություն տարածքում, որտեղ Տավուշի մարզի բնակիչ 51-ամյա Վարդանն իրեն պատկանող ավտոկրունկով տախտակներ բեռնելու նպատակով ամբարձիչը բարձրացրել է վեր ու չի նկատել տարածքով անցնող հոսանքի լարերը։ Ամբարձիչը դիպել է հոսանքի լարերին, այդ պահին ինքը ցանկացել է ամբարձիչի կեռը հանել ամրացված տեղից ու հոսանքը հարվել է։ Հոկտեմբերի 7-ին ժամը 18-ի սահմաններում Կարենիս գյուղի Մուշի փողոցում Կոտայքի մարզի բնակիչ 57-ամյա Սուրիկն իր վարած Mercedes մակնիշի ավտոմեքենայով ընթանալիս է եղել, երբ ինքնազգացողությունը կտրուկ վատացել է, ինչի հետևանքով ավտոմեքենան դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել Կոտայքի մարզի բնակիչ 56-ամյա Արտակի վարած Ford մակնիշի ավտոմեքենային։ Բժիշկներն արձանագրել են Սուրիկի մահը։ Հոկտեմբերի 7-ին ժամը 16:51-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի ներքին Շենգավիթ առաջին փողոցի շենքերից մեկի 5-րդ հարկի բնակարաններից մեկում ծուխ է նկատվում։ Հրշեջները ՀՌԴՀ մեկուսացրել են ժամը 17:41-ին, մարել 17:48-ին։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում բացահայտել է առանց պետական գրանցման, հարկային մարմնում հաշվառման և համապատասխան լիցենզիայի սոցիալական ցանցերի միջոցով դեղամիջոցների իրացման դեպք։ Պետք է հետագնության և օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ եղանակով տեղեկություններ ստացվել, որ Instagram-յան Farm Online 24 AG միջոցով գովազդվում և իրացվում են դեղանման ապրանքատեսակներ։ Ձեռնարկված միջոցառումների շրջանակում վարչության ոլորտային TV7 բաժնի օպերատիվ աշխատակիցները տվյալ Instagram-յան էջում նամակագրության այնուհետև հեռախոս զանգի միջոցով կապ են հաստատել AG-ի օգտատիրոջ հետ, Ozempic անվանումով դեղամիջոց գնելու նպատակով։ Հեռախոսը զանգի միջոցով պատվիրվել է 6 հատ Ozempic դեղամիջոց։ Քարտ ուղարկե մարդը։ Քարտ, մի հատ քարտ ուղարկի, դա ինչքան ուղարկեմ կանխավճարեմ ես։ Վաճառողի տրամադրած բանկային քարտի հաշվի համարին սկզբում կատարվել է 100 000 դրամ կանխավճար 2 տուփի համար։ Տուփի մեջ առկա է 3 սրվակ, որոնցից յուրաքանչյուրի արժեքը 100 000 դրամ է։ Ozempic-ի առուվաճարկի համար վերջնական վճարվել է ևս 500 000 դրամ կանխի գումար։ Գործարքի ընդհանուր արժեքը կազմել է 600 000 դրամ։ Իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ դեղամիջոցն իրացնողը քաղաքացի ՀՃ-ն է, ով չունի պետական գրանցում և հաշվառված չէ հարկային մարմնում։ Քաղաքացումը հայտնաբերվել են նաև այլ դեղամիջոցներ, որոնց առնչությամբ նա հայտնել է, թե նշված դեղամիջոցները վաճառքի ենթակա չեն և բերված են անձնական օգտագործման նպատակով։ Դեղամիջոցները քաղաքացին ինքնակամ տրամադրել է հետագա հետազոտման համար։ Դեղամիջոցների իրացման մեկ այլ դեպքով էլ պարզվել է, որ քաղաքացի ՎԳ-ն 2024 թվականի ապրիլ ամսից սկսած առանց պետական գրանցման և հարկային մարմնում հաշվառման իր անձնական ավտոմեքենայով իրականացնում է դեղամիջոցների վաճառք։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում քաղաքացու անձնական ավտոմեքենայում հայտնաբերվել է 64 տուփ տարբեր տեսակի դեղամիջոց։ Հայտնաբերված դեղամիջոցները քաղաքացին տրամադրել է հետագա հետազոտման համար։ Նշված գործունեության արդյունքում վերջինը ստացել է խոշոր չափերի ձեռնարկատիրական եկամուտ։ Գնված և տրամադրված դեղամիջոցների նմուշներն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության առողջապահության և աշխատանքի տեսչական մարմին մասնագիտական փորձակնություն իրականացնելու նպատակով։ Դեղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվացի 43-րդ կետի համաձայն դեղամիջոցների մայրածախ իրացում է համարվում դեղերի իրացումը կամ բաց թողնումը սպառողներին։ Նույն օրենքի 25-րդ հոդվացի առաջին մասի համաձայն դեղերի մայրածախ իրացումը համապատասխան լիցենզիայի առկայության դեպքում կատարվում է միայն դեղատներում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պահանջներին համապատասխան։ Լիցենզավորման ենթակա ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու հատկանիշներով կազմված արձանագրություններն ուղարկվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն վարչական վարույթներ իրականացնելու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հորդորում է զերծ մնալ սոցիալական ցանցերի միջոցով կասկածելի ծագում ունեցող առողջության համար հնարավոր վտանգ ներկայացնող դեղեր և դեղամիջոցներ ձեռք բերելուց։
Մասիսի համայնքային ոստիկանները տեղեկություն ունեին, որ Երևանի Գարեգին Նժդեի փողոցի բնակիչ 57-ամյա տղամարդն օգտագործում և ապոյնի պահում է թմնանյութ։ Հոկտեմբերի 2-ին ստացվեց հավելյալ տեղեկություն, որ նա գտնվում է Մասիս քաղաքի կենտրոնական հրապարակում։ Ժամը 15:25-ին Մասիսի ոստիկանները ձերբակալեցին 57-ամյա Երևանցուն և իր վարած գազել մագնիշի մեքենայով հանդերձ տեղափոխեցին բաժին։ Այստեղ տղամարդը հայտնեց, որ թմնանյութ ունի մեքենայի մեջ։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որ շրջանակում էլ հոկտեմբերի 4-ին խուզարկություն կատարվեց գազելում։ Վարորդի նշած հատվածում ուղևորի նստարանի վրա հայտնաբերվեց կանեպից պատրաստված զանգվածով թղթեփաթեթ։ Նույն զանգվածից կար նաև բեռնախցիկում հայտնաբերված պոլիեթիլենային տոպրակի մեջ։ Հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 2-ի երեկոյան ոստիկանության աշտարակի բաժնում մի քաղաքացի տվել էր հաղորդում, որ աշտարակ քաղաքի ներսես աշտարակեցու հրապարակում կայանված իր մոպեդը գողացել են։ Արագածուտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում իրավապահները ստացել են տեղեկություն, որ մոպեդը գողացել է Արմավիդի մարզի Այգեշատ գյուղի բնակիչ 37-ամյա մի տղամարդ։ Նա հայտնաբերվել է աշտարակի Տիգրան Մեծի փողոցում։ Ոստիկանության աշտարակի բաժնում տղամարդը խոստովանել է արարքը և հայտնել, որ գողոնը տեղափոխել ու թաքցրել է իրենց գյուղում։ Հոկտեմբերի 3-ին մոպետը հայտնաբերվել և տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 7-ից 8-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 102 դեպք, որոնցից 5-ը նախկինում կատարված, մասնավորապես տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 20, մարմնական վնասվածք պատճառելու և թմրանյութի հայտնաբերման 12-ական, ֆիզիկական ներգործության 11, անձնական ունեցվածքի գողության 6, հարդախության 5, հոգեկան ներգործության 4, գույքը ոչնչացնելու կամ վնասելու գանության ու սարզենք կրելու 3-ական, բնակարանային գողության, վստահված գույքի հափշտակման 2-ական, ենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, զենքսինամթերքի արգրավման, հանցավոր ճանապարհով ստացված գույք ձեռք բերելու, իրացնելու կամ իրացմանը աջակցելու, երեխայի կյանքի անվտանգության ապահովման կամ առողջության պահպանման պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, ծառերը թփերը կամ բուսածած կնապորինի հատելու կամ ապորինի ձեռք բերված կոճղերը ծառերը կամ թփերը տեղափոխելու և անձի տիրապետությունից դուրս եկած գույքին տիրանալու հեկական դեպք է բացահայտվել։ Հայտնաբերվել է 2 հետախուզվող կամավոր ներկայացել 5-ը, հայտնաբերվել է 1 անհետ կորած, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձման 2 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։